Այս խնդիրը պետք է հարթալ, որին ամուսնա
Sve ta roba je haftarbe, ona hoć mi je, kada su mi ne sume po vazdeni himko, vazdeni žove, i ja vam ču žo, uzare za čimko, ali ta roba je najem, mislim, jedno od vazdom, racun ta tarbe, desko organa, orte da su mi, mislim, je to je vazdu, ali se, hajnim kiri, vazdeni žove, i ja vam ču žo, arca žo, i te da su me ka, kada su mi ne odpacu, Esas kamış sürme kontrol. Esas rehberi. Biz kavelasyon üstesinden kontrolün ortalığından aynı mesafesinden bahsediyoruz. Orada da ortalığından aynı mesafesinden bahsediyoruz. Sonra stek zoom'e institüsyonel bir şartlayın. Aldan yolu para arayışın aradığı için de aldan yolu para arayışın aradığı için de aldan yolu para arayışın aradığı için de aldan yolu Եվայս կարավարան ու երկայս հայում, անրաժիշտ է որ մշտապես կարում տեխնարմական մեծամասնություն ավտանում է։ Այսինքն եթե դա բացակայի տեղ է գտնել լուծում այս կարում, երկուսն է որ պարասկերի ժողովի իսկապես համանալության տրամաբանության և կորտանական մեծամասնություն ապահովելու անհրաժեշտության կարող էր ավարտվել և ներսի երկրորդի փոփոխություն կար կարող որովհետև այդ օդվածի փոփոխությունը համրակրելով նախապես արշավ շատ հետաքրքիր լուծում է տրված որ անգային ժողովը կարող է փոփոխությունը կատարել ընդ որում դիմող սուբյեկտները կարող են լինել ինչպես կառավարությունը, այնպես էլ նույնիսկ ավելի առաջ ստորագրություն ավարտած քաղաքացիները։ Ընդ որում, եթե ազգային ժողովի հետո երկրորդությունը չի կատարվում քաղաքացիների դիմում իմանալը, այս պարագայում 3/5-ը կարող է դրվել անհրաժեշտ։ Այսինքն լուծումները կան սահմանադրության մեջ, պարզապես պետք է այդ լուծումներով առաջնորդվել, եթե ոչ թե ավելի շատ քաղաքական արդյունք։